Հայոց ցեղասպանությունից մի քանի իտալիանց ոսմանյան կայսրությունը Պոնտոսում հույների նկատմամբ իրականացրեց ցեղասպանություն։ Աստ տարբեր աղբյուրների 1916-ից սկսվողը հույների զանգվածային բնաջնջումը։ 1919 թվականի մայիսի 19-ին Մուստաֆա Քեմալը Հանրապետական Թուրքիայի ապագա առաջին նախագահը, երբ ուղևորվում է, է Պոնտոս, հակահունական քաղաքականությունը հաստնում է իր գագաթնակետին։ Այդ պատճառով էլ Պոնտոսցի հույները հենց մայիսի 19-ին են նշում իրենց ցեղասպանության տարելիցը։ Հիշատակի օրվա կապակցությամբ ազգային ժողովի Հայաստան-Հունաստան բարեկամական խմբի ղեկավար Մխիթար Հայրապետյանը Հայաստանում Հունաստանի դեսպան Էվանգելոս Տուրնակիսի հետ այցելեց Ցիցեռնակա բերդի հուշահամալիրը։ կատարվել է հոգեհանգստի կարգ անմեղ զոհերի հոգու հանգստության համար։ Օրնյալ ներմհիսուս Քրիստոս ամենեւոր ཉյատ օրը։ Քրիստոս օրյածո առ բական։ Մեր երկրներն ու ժողովուրդները շատ նման են, որովհետև երկուսն ցեղասպանություն են ապրել։ Ապրիլի 24-ին եւ մայիսի 19-ին այս երկու տարելիցներին մենք ուղերձ ունենք։ Չպետք է մոռանանք այն ինչ կատարվել է եւ պետք է թույլ չտանք, որ կրկնվեն նման իրադարձությունները։ 2015-ի մարտին Հայաստանի ազգային ժողովը միաձայն ընդունեց Օսմանյան կայսրության կողմից իրականացված հույների եւ ասորիների ցեղասպանությունը դատապարտելու մասին հայտարարությունը։ Հայաստանը չորրորդ երկիրն է, որ 2015 թվականին ճանաչեց հույների ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում երիտուրքական կառավարության կողմից։ Հայաստանը, Հունաստանը եւս մեր երկու ժողովրդները եւս արդեն մեծ դարշանակ պայքարում են ցեղասպանության տանձարկելման համար եւ առաջա մարտիկներն են ցեղասպանությունների միջազգային ճանաչման գործում յուրաքանչյուր ցեղասպանություն արժանի է դատապարտման Ձեր ղասպանողը պիտի պատասխան տա, այս միջոցառումները պիտի արվի որպեսի հետագայում նման դեպքերից մնանք զերծ։ Հույները եւ հայերը իրար նման ազգ են, երկուսն էլ ղասպանություն են ունեցել, հայերը ավելի շատ զոհ են ունեցել, քան հույները։ Ժողովուրդը այստեղ հավաքվելա որ նորից եւ նորից, նորից ցավացի հույն ժողովրդին եւ հայ ժողովրդին է ցեղասպանության կապակցությամբ Տարբեր գնահատականներով Պոնտոսի ցեղասպանության զոհ է դարձել 353.000-ից ոչ ավելի 1.200.000 հույն։ Սա արձանագրվել է պատմության մեջ իբրև 20-րդ դարի երկրորդ ցեղասպանություն։